Ձիկնակ եւ պարոնայք, ստիպված եմ կրկին անդրադառնալ երեքվա իրադարձություններին, երբ դատական օրենսգիրքը հայտարարվեց, դրվեց քվեարկության եւ չանցավ, բայց հայտարարվեց անցած, եւ ես ուզում եմ հարցադրում դնել, թե իրավական ինչ հիմնավորվամբ, կանոնակարգի որ օրենքի հիման վրա է ազգային ժողովի նախագահը հաշվառել Ռուստամ Մահմուդյանի բանավոր հայտարարությունը որպես կողմ ձայն։ Ինչու էս հարցը ծագում, որովհետև գոյություն ունի ազգային ժողովի կանոնակարգի 60-րդ հոդված, որտեղ ասվում է հետևյալը 7-րդ կետում, որը երեկ նաև ազգային ժողովի նախագահը մեջբերեց։ Մեջբերում եմ։ Քվեարկության ավարտից հետո նիստը նախագահողը էլեկտրոնային համակարգով իրականացված քվեարկության արդյունքների, ինչպես նաև սույն հոդվացի 5-րդ մասով սահմանված կարգով ներկայացված գրությունների հիման վրա հայտարարում է որոշման ընդունման կամ չընդունման մասին, որից հետո պատգամավորի քվեարկությանը կողմ դեմ ձեռնպահ կամ չքվեարկելը չի կարող վիճարկվել կամ փոփոխվել։ Այսինքն կանոնական կարգը ասում է, որ մենք ձայները կարանք հաշվառենք երկու բանի ֆակտորի հիման վրա՝ էլեկտրոնային քվեարկություն եւ գործողման մեկնած պատգամավորների ծրարներ։ Իսկ չկա որևէ իրավական դրույթ, որ հնարավորություն ա տալիս, որ պատգամավորի բանավոր հայտարարությունը հաշվառվի որպես կողմ ձայն։ Հիմա հարց կծակի, բա պատգամավորին չենք թողում քվեարկենք, դրա համար կա 6-րդ կետը, որը ասում է, որ նման դեպքերում Եվ որ խախտում է տեղի ունեցել, այսինքն խախտումն այն է, որ պատգամավորը չի կարողացել օգտվել քվեարկելու իր իրավունքից, առանց քննարկման թե պետք է տեղի ունենա վերաքվեարկություն։ Հետևաբար երեկվա դատական օրենսգիրքը, ինչպես արդեն ասել էինք, չի ընդունվել, եւ այս պայմաններում պետք է անել համապատասխան հետեւություններ։ Շնորհակալություն։